negociații și ori văd să văd ce urmă negociații cu desi. Bine, nu vreau să ca ieri cu Bercea, nu mă rog. Mai chiar ce istam ești ce. Da, este ca ieri în armiza. Մենք սովոր ենք բանահարձան երկել լսել միտք է, հա, մեր ականջին սովոր է այդպես։ Կարող է այնպես անել, որ մենք խառնվենք, ասենք ես ինչ իրավիճություն, անորություն է։ Կարող է, որտեղ խառնվելը դա ձեր իրավունքն է։ Ես աշխատել եմ Ռուբենի կերպարը գրքավորը, Ռուբենի կերպարը մնում է։ Կարող ենք մենք խառնվենք։ Այնինչ, որ ես մշակում եմ, դեք կարևորում եմ Ռուբենի կերպարը, Ռուբենի խոսքը, Ռուբենի մտածողությունը, միայն դրանով եմ կարևորում։